Փետրվարի 23-ին սահմանադրական դատարանը ինֆորմացիայի ազատություն կենտրոն հասարակական կազմակերպության դիմումի համաձայն հակասահմանադրական ճանաչեց շուրջ 5 տարի գործող գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին ՀՀ օրենքի 2 դրույթներ։ Ըստ դրանց, կադաստրի պետական կոմիտեից տեղեկատվություն ստանալու համար դիմողը պարտավոր էր վճարել։ Ինֆորմացիայի ազատություն կենտրոնի նախկին աշխատակից Գևորգ Հայրապետյանն ասում է, որ մտահոգի չէ պետական և ինքնակառավարման մարմինների կողմից ինֆորմացիա վաճառելու ավանդույթը։ Այն տեղեկությունը, որը պատկանում է ինձ, ինձնից եք վերցրել, ինձ համար եք վերցրել, հանուն ինձ եք մշակում և ինձ տալու եք, որպես ես իմ իրավունքները իրականացնեմ, պետք է չստեղծվեն այնպիսի թեկուզ արհեստական կամ օրենսդրական խոչընդոտներ, որ ես ստիպված իմ իրավունքից հրաժարվեմ։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնը դիմել էր սահմանադրական դատարան վիճահարույց 71-րդ հոդվածը անվավեր ճանաչելու համար։ Դիմումի պատճառը 3 տարվա նախապատմություն ունի։ 2013-ին կադաստրը մերժել էր Երևանի փակշուկայի վերաբերյալ ինֆորմացիայի տրամադրումը։ Փակշուկայի հետ կապված քաղհասարակության և հասարակական դժգոհության լայնալիք բարձրացավ, վերածվելու էր, այսօր արդեն վերածվել է Երևան Սիթի սուպերմարկետի։ Այդ շրջանակներում հենց հարցումը ուղղվեց Երևանի քաղաքապետարանին և մի հարցում էլ ուղղվեց կադաստրին։ Կադաստրից խնդրել էինք հարցնել, երբ, ում, ինչ նպատակով է հատկացվել փակշուկան։ Կադաստրը պատասխան գրությամբ իր մերժումը պատճառաբանել էր նրանով, որ դիմողը չի ներկայացրել տեղեկատվության տրամադրման վճարի մուծման անդորագիրը։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնը այդ մերժումը վիճարկելու համար դիմել է վարչական, վերաքննիչ, հետո էլ վճռաբեկ դատարաններ, որոնք մերժել են կազմակերպության հայցը։ Կազմակերպության միակ հնարավոր հաջորդ քայլը սահմանադրական դատարան դիմելն էր, ինչն ի վերջո պսակվեց հաջողությամբ։ Դատական գործընթացներում ինֆորմացիայի ազատության կենտրոնի ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանի հավաստիացմամբ օրենքի այդ դրույթից տարիներ շարունակ բողոքում էին ոչ միայն փաստաբանները, այլև հասարակ քաղաքացիները։ Երբ ընտրվում է մի process, նշանակալիս որևէ մի դեպքի հետ կապված, և դա դարձվում է դատավարության նյութ, ստրատեգիական դատավարության նյութ, մենք ըստայության հասանք օրենսդրական փոփոխության։ Ասենք մի կազմակերպությունը հասավ սահմանադրական դատարանի գործիք օգտագործելով այդ հասավ օրենքի փոփոխության, բեկանեց ըստայության, վերացվեց այդ օրենքը։ Օրենսդիր մարմինը պարտավոր է մինչև նոյեմբերի 1-ը կարգավորել գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրենքը։ Մինչ այդ հոդվածներն ուժի մեջ են լինելու, ինչը նշանակում է, որ ըստ օրենքի դիմողը շարունակելու է ստիպված լինել վճարել իրեն հասանելիք ինֆորմացիայի համար։ Դրույթի անվավեր ճանաչվելու որոշումից առաջ գումարով տրամադրված ինֆորմացիան վիճարկելը նախատեսված չէ։ Հայաստանում արդյունավետ մեխանիզմ չկա վերականգնելու այս մարդկանց իրավունքները։ Ազգային ժողովը պիտի հենց ինքը մշակի ընթացակարգ, ինչպես մարդիկ վերականգնեն իրենց իրավունքները իր կողմից թույլ տրված խախտումների պատճառով։ Որքան գումար է գանձվել քաղաքացիներից տեղեկատվության տրամադրման համար այս տարիների ընթացքում։ Սիվիլնետի այս հարցմանը կադաստրի պետական կոմիտեից պատասխանեցին, որ նման ինֆորմացիայի տրամադրումը նպատակահարմար չեն համարում։ Տեղեկատվության ազատության մասին ՀՀ օրենքի համաձայն տեղեկատվության տրամադրումը կարող է սահմանափակվել, երբ այն պարունակում է պետական, բժշկական կամ մարդու անձնական կյանքի վերաբերող գաղտնիք, խախտում է հեղինակային իրավունք կամ պարունակում է նախաքննական տվյալներ։ Կադաստրի կոմիտեն չի պարզաբանում, թե սահմանափակումը այս դրույթներից որին է վերաբերում։